Իսկ այդ միջոցին մյուս փոքր օդայում նստած էր անթամալույծը եւ հանդարտ աչքի տակով նայում էր իր եղբորը վերին աստիճանի խաղաղային նրա խոշոր ու մարած աչքերը որոնց տակերը կապտած պարկեր էին գոյացել նրա դեմքը ուրաց հիվանդագին ճերմակեր էր, բայց նրան ոչ փոք չեր նկատում տնեցիկ արդեն պատրաստ էին Եբ դրան մոտ խզալով ու դոփելով կանգնեց մի ցաներ մեծ սահնակ։ Շմավոնը կարմրած, այլալված, նստել ապրանքներով լիտոպրակների վրա սահնակը বেরում էր տանեծոց տանելու։ Նրա գندելիք մարմինը վարսողած ոպրակների վրայից եւ նա ներս ընկնելով շնչасպար գուժեց։ Զուլումը տեսակ խանթին ապրանքը մնաց։ Ֆուրգոն չկա։ Ուշ ծնկները ծեցեցին հարսները եւ նայեցին հաճի աղային։ Հաջի աղան ուխտի տխրությամբ նայեց շմավոնին եւ լռեց։ «Տե հաջի աղա, հագիր երթանք», - ասաց շմավոնը եւ դուրս գնաց։ Շմավոնի կինը աթոռը բերեց, որ հաջի աղան նստի, հետո փոքր Արսի օկնությամբ հաջի աղայի ոդքերը հագցրին մի երկրորդ շալվար եւս։ Այդ ժամանակ բස්տի օթայից խուլ հետ կլտոցներ լսվեցին։ «Ատ ո՞վ է», - հարցրեց հաջի մարը եւ ներս գնաց։ Հարսները հետևեցին նրան, ինչ որ բան խոսեցին անթամալույծի հետ, որից միայն լсվեց հաճի մոր ձայնը։ Հաճի աղան չի սարի ճամփան մի վախնա։ Եվ նորից սկսեցին խոսել։ Հաճի աղան бут հանդգստությամբ իր մեջ նկատեց, որ նա ամբողջ օրը չեր մտածել անթամալույծի մասին։ Եվ հիմա մտածելով անախորժություն զգաց։ Եվ ոդկը կողելով շալվարի մեջ խոսեց։ Ինչ է, ինչ է ըղեր, հետ չպատասխանեց փոքր հարսը, սրբուն է գուլա։ Ան ինչի է ձերքու ոդկեղեր, ուր պիտի գա, խոսեց հաճի աղան բարկութիամբ եւ մտքում զայրացավ, որ անդ համալույծը ինքն իր վերանով չի հայտնում թե համաձայնը մնալու եւ ուրիշներին է թողնում այդ բանը հայտնելու անախորժությունը։ Փոքր հարսը զարմանքով լի աչկերը հառեց հաճի աղային։ Սրբունին պիտի թողնենք։ Հաճի աղան ծաղրեց։ «Է, խանոմս, տեսնինք ես ու դու պիտի երթանք հաճի մարը, որ դուրս էր գալիս անթամալույծի սենյակից եւ լսեց այս վերջին խոսքերը սարսափեց։» «Քա, ցունը գա գլխուս, սրբունին պիտի թողնենք։» «Ես եմ թողնողը», - հարեց հաճի աղան։ «Տեսնինք խզակին վրա տեղ կա։» «Տեղ կան ի՞նչ խոսք է, հաճի աղա։ Այսքան մարդ ասոր կերթանք։» Եվ Հաջիմարը, անընդունելի համարելով ամեն պատճառաբանություն, փոքր հարսին զայն տվեց։ Ինքներ գնալով փոքր սենյակը, Եստեր, օղուլ, սրփունին հացը ծրու։ Անկյունում մինդարի վրա ցալապատիկ նստել էր Անթամալույծը, եւ գլուխը ցնկան վրա կախած աչքերներ սրփում։ Հաջիմարը ծրվեց նրա գլխին։ Սրփուն, քուրës, ինչի գուլաս։ Անթամալույծը չպատասխանեց։ Շմավոնի տղան 8 տարեկան կարոն, որ ներս էր եկել եւ տեսնում էր զրանց խոսակցությամբ բացտրեց. Թուրքեր են գվախենա։ Տիրեց լռություն։ Ինչ են իմ լացակումեց անթամալույծը։ Հայր, աղաց, շատ է վախեցե։ Վախենամ, թե ճամփանց հավի գա։ Ատորհամալ կուլաս զարմացավ հաճիմարը. Ջանըմ, մեր դադը մի քաշե, հազրվե։ Ես տխրաժպիտնելով հաճիմորն ու Փոկեր հարցին ասաց Անթամալույիցը. Ես չեմ գա։ Ինչի՞ հետաքրրվեց Հաճիմարը։ Դուկ ծեր Հոկեստանն ազատեցեք։ Ես Անթամալույից եմ։ Ասոր կամ Էգվան չկամ։ Պատասխանեց Անթամալույիցը տխուր համակերպությամբ։ Անթամալույսն ինչ խոսք է ջանըմ, հանդիմանեց Հաճիմարը։ Հոգին, հոգի է, հազրվե։ Հաճին մեծենյակո մացու դարձերանում եւ լսում այս խոսակցությունը։ Հաճիմոր Պանդումները նրան զայրացրին եւ նա իր կնոջը ձայն տվեց։ «Թե զերա, աթոր վախտը չ»։ Հաճիմարը դուրս եկավ անթամալույծի սենյակից եւ աչկերը հառեց հաճի աղային։ «Տեղ չկա, կիմանաս»՝ գොරաց խեղդելով իր ձայնը հաճի աղան եւ շշտեց՝ «կիմանաս, բառը»։ «Էհ, հակաճառեց հաճիմարը։ Բերդ պաքսեցու, տեղ գլի»։ «Էհ, տընտղեց հաճի աղան»։ Բերդ որ պաքսեցնես, տղակդ ինչով պիտի պահես։ Աշխարհ քոջ վերջացավ եւ հաճի աղան բաշլաղը փաթաթեց։ Ջանըմ գնացեք իմ պատառով մի քուշանա։ Հաճ աղас մեղք է, տրտընջած, անթամալույծ ներսից։ Այդպես բան չկա, մենք կերթանք, դու ապիտի գաս։ Հրահանգեց հաճի մարը եւ դուրս գնաց կարապանին տեսնելու։ Հարսները ներս եկան։ Եւ ինքնէ անգամ երեխաները բոլորեցին անթամալույծի առաջ, բայց նա տեսնելով, որ ամենք իրեն են նայումը սпасում, վեր նայեց խաղաղ ու բարի աչքերով եւ ասաց. «Դուք գնացեք, ինձ մի քաշե, ես կմնամ, իմ ջանս ազիշ չէ»։ Այդ ժամանակ ներս մտան Հակոբն ու Շմավոնը եւ սկսեցին չորս կողմնալ, թե ինչ կաելի վերցնելու։ Հարսենը սկսեցին նրանց աղաչել, որ անթամալույծին համոզեն իրենց հետ գալու։ Եվտեղ գտնեն սահնակի վրա։ Երկու եղբայր իրար նայեցին լուրու դժվարացած։ Հետո դեպի հաջի աղան, որ լսեց հարսների աղաչանքը։ Հակոբը կեղծավորություն արավ։ «Հա, Շմավոն, ի՞նչ կասես, ապրանքը թեթև ցնենք»։ Շմավոնը դեմքը կնճռեց ջլատի պես, որից փող են խնդրում։ «Չգիտեմ, ի՞նչ ասեմ» ու դուրս գնաց։ Երեխաներն սկսեցին լաց լինել։ Սրբուն մամին թուրքերը պիտի մորթեն եւ ընկնելով անթամալույծի վրա փաթաթվեցին նրան եւ սկսեցին համբուրել։ Սա գրկեց նրանց եւ փրծկաց։ Աստված հետներդ ղարներես գնացեք ինչ մի քաշե։ Հարսները լծվեցին եւ երեխաներին քաշեցին մի կոմ։ Հաճին մի երկու անգամ գնաց, եկավ մեծ սենյակում, հետո մուշտակը հակած եկավ փոքր սենյակը եւ մտեցավ քրոջը։ Է սրփուն հասած նա դժվարությամբ ուտահաճությամբ մնաց բարով եւ ձերքը դրես նրա зерքի վրա մի վախնա թուրքերը քեզի ձերք չեն տա երբ որ ներս մտնին ըսետունը զեզի ինձի ձերք մի տակ շմավոնը որ ներս էր մտել հարեց ըսե season օջախա ջյուսմիշեմ ձեր օջախն եմ անկե Անթամալույծը ողդոջուն зерքերով բռնեց Հաճիաղայի зерքը, տարավ շրթունկերին եւ համբուրեց։ Մի կաթիլ արցունք նրա աչքերից գլորվեց, ընկավ Հաճիաղայի зерքին։ Անթամալույծը цоծից թաշկինակահանեց եւ սրփեց եղբոր зерքը։ եւ ապա մի զույգ դվտիկ ձեռնոցանելով ինդարի տակից տվեց Հաճիաղային։ Զերքերդ անցու, ճամփան չմսիս։ Հետո փղցկալով վրա բերեց։ Քորանալուսես տղոց համար չկրցա գործը։ Բան չկա, բան չկա, Սառը հังստացրեց հաճի աղան։ Հետո դարձավ տնեցոց։ Դե Կ ու ինքը դուրս գնաց։ Հաճիมารը այնտեղ չէր։ Աստ երևույթին գնացել էր հարևանների մոտ անթամալույծի համար տեղ գտնելու։ Հաճի աղան, ընտրելով սահնակի ամենահարմար տեղը, նստեց, փաթաթվեց վերմակի մեջ ու մնաց։ Եվ որովհետև տնեցիկ ուշանում էին, Անշուշտ անթամալույծին համոզելով գա, հաճի աղան բարկացավ եւ գլուխը վերմակի տակից հանելով ձայն տվեց։ «Թե դե զերեկ ա տոր վախտը չէ, եկան ուշտապով դեմ կծածկես վերմակի մեջ, որ չմրսի»։ Բայց ներսը ուսանում էին։ Շոմավոն ու Հակոբ հասկանում էին հաճի աղայի հաշիվներն ու խստությունը։ Գիտեին նրանք, որ կյանքի իմաստությունը հենց այդ էլ պահանջում է եւ տեսանել որոր վճռական քայլերի շնորհիվ բավական ապրանք են ազատում եւ իրենք էլ փրկվում են նրանք հասկանում էին որ հայրն իրավացի է գնահատելով ժամանակը պետք էր հասկանալ նաեւ նրա իմաստությունը այն է որ իրենց հարստությունն է իրենցը չեր այլ միայն իրենց փաղծրածն էր իրենցը եւ ահա հաշտվեցին որ իրենց հայրը խելոք է մտածում անթամալույցին ողնելով եւ ապրանքը տանելով ով գիտե օտարություն է պետք է ապրել նոր տուն շինել աշխարհը ոչ վերջացավ եւ այսpիսի դեպքերի հասկանալի արագությամբ հաշտվեցին որ անթամալույծը ավելորտ էր իրենց մեջ եւ որովհետեւ ուրիշների այդ համատած իրենց հաջող փախոստը մահից փրկվելը վտանգից դուրս գալը մի փոքր բարձրացրել էր նաեւ նրանց դรามատրությունը նրանք մինչեւ անգամ սկսեցին կատակել մենք կերթանք հարսնիկ հորքուրս կը մնա տունը պահելու երկոր չի քաշե մենքի իդ կդառնանք թուրքերը խանում խաթունի պես քաշեն հորքուրին ջանը անթամալույցին ով կդիպչի հետ հալපත් որ կեֆը հորքուրինս է իսկ հարսները որ լավ գիտեին հաճի աղայի անկոտրում բնավորությունը տեսնելով իրենց ամուսիններն էլ անհոգ են հավերի պես համակեր្វեցին ու լրացին եւ լացլինելով հագցրին երեխաներին Եթե մոծ են անթամալույցին համփորվեցին նրա հետ, հետո բերին մի քանի կարտոֆիլի լիմում, հացի մի մեծ կապոց, ջուր, լուցկի դրին անթամալույցի մոտ եւ օվ օվ անելով դուրս եկան։ Դուրսը թաղի մեջ մեծ տագնապեր։ Լուսամուտներից ու բաց դռներից դուրս ընկած լույսերի շերտերում բացվում ու խփվում էր բազմությունը։ Գլուխները հաստ շալերով փաթաթած ապլաներ։ Բաշլաղներով տղամարդիկ Շարֆերով տղաներ ու աղջիկներ իրար անցած խռնված էին դռների առջև՝ սահնակների ու ֆորգոնների չորս կողմը։ Աղմուկ, վայնասուն, ահա ցերուկ ժամկոճը, որի չոր աճիլած կզակը դողում է։ Ընտանիքով մնացել է առանց սահնակի։ Ոդկով պիտի գնան։ Ցերուկը գլուխը կորցրել, երեխա է դարrel։ Կինը դայակի պես հետևից քշում է այս ու այն կողմ։ Ահա ճամփան կան առանց բերի ու հագուստի։ Ահ մի հասակավոր մարդ կրվում է իր հարևանի հետ, որը նրա կարապանին ուզում է բիբան ավել տալ եւ սահնակը խլել։ Երկուսն էլ դյուս անձերը դեսուդեն են քաշքշում։ Աստված սիրողը իմ դատhasNextնի։ Մնացինք գորում է Միկին անպատասխան ժխորի դեմ։ Մի ֆուրգոն իրերը ու մարդով սարսափելի բեռնված եկավ, դեմ առավ հաճի են սահնակին։ Խաբարտա գորած կարապանը իր մuşտակի միջից մի դեմք շիկ ու կոշտ բեղերով մորուկով դուրս նայեց ֆուրգոնի առաստաղի տակից դատարանի գրագիրներ ինչ է կային է գොරաց ուրիշ երկու ֆուրգոն╚ եկան դեմ առան սկսեցին շտապեցնել գրագիրը գորգորաց նրան բացատրեցին որ անթամալույծի պատճառով են հաճի են կանգառել ինչ է կային է գնացեք ձայն տվեց գրագիրը անթամալույս տանելու վաղտ է գտել բրոստի յոկ չորտու անկան թողնեն երթան ի՞նչ կսես առարկեցին ֆուրգոնի մեջից աչտոշ правила է ի՞նչ է երբ որ évacuatsiya է անթամալույսներ ավելորդ են թե ձերեք ուշացանք կատաղեց հաճի աղան եւ ուզեցավ տեղից վեր կենալ որ գնա տեսնի թե ի՞նչ են անում ներսը այդ ժամանակ շմավոնն ու հայկարաբանը հաճի մօր թևերից բռնած բռնի դուրս էին բերում Հաճիմարը զայրացած շarjումներով աշխատում էր թևերն ազատել եւ ներս գնալ՝ նորից անթամալյիցին վերելու։ Թողեք, ես անոր պիտի տանիմ ծվում էր նա։ Տեղ չկա մարը, տեղ չկա համոզումեր կառապանը, բայց քի նկատաղի դիմադրում էր։ Հարսներն ու երեխաները լաց էին լինում, իսկ ֆուրգոններից բողոքում եւ շտապեցնում էին։ Շտապով հարսներին եւ երեխաներին տեղավորեցին սահնակի վրա։ Հաճիմորն էլ բռնիբերին գցեցին սահնակի վրա ինչով նանկավ հարսների եւ երեխաների մեջ կարապանը մտրակը կատաղի զարկես ձիերին սահնակը թռավ եւ կարապանը ձիերի կողքից վազեց շմավոնն ու Հակոբը մնացին դռանը մեկնելուց առաջ մի փաշ սпасեցին եւ նայեցին իրար պետք էր ներս գնալ եւ վերջին անգամ տեսնել անթամալույցին պատուհանից երևում էր սենյակի լույսը երկու եղբայր ներս մտան մոտեցան անթամալույցին սահանգիս նստած էր Եվ այդ խաղողությունը բոլորովին ի՞նչ էր բռնում այդ ընդհանուր շփոթի ու երկյուղի հետ, որ pašarել էր ողջ քաղաքը։ Հակոբը մտեցավ նրան։ Հորքուրջան, ավել pakas հալալ եւ փղցկալով բռնեց ամփուրեց անթամալույծի ձեռքը։ Աստված հետներդ, ղառներս գնացեք։ Հաճ Ağայիս, տղոցը լավ աշեցեք, չմսին, խոսեց անթամալույծը հոգածու զայնով։ Շմավոնը կեղծ ու շիտակ զգացվեց, բերանը ծռմրեց նա եւս մտեցավ, համբուրեց Անթամալույտի ձեռքը եւ անարցունք աչքերը սրփելով դուրս եկավ։ Նրան հետեվեց Հակոբը, որ դուրս գալիս շտապեց եւ դիպավ Շմավոնին։ եւ երկու եղբայր ֆուրգոնների կողքից վազեցին, որ հասնեն իրենց սահնակին։ Խաղակը տեղից վեր կացել, գնում էր։ Ֆուրգոններ, սահնակներ, Ու նրանց կողքից մեծը փոքրը շարաններ շփոթված աղմկելով գնում էին եւ շմավոն ու Հակոբը հասան իրենց սահնակին հետեւից քաղաքը լուսավորվեց շուկայի հrdեհով իսկ ֆուրգոնների կտավեցած կոսներ սկսեցին փրփրալ թեթև կամուց հոպ ծեկեց իրենց արջեւից գնացող ֆուրգոնի կարավանը եւ կանգնեցրեց ֆուրգոնը նրան հետեվեցին մյուսները եւ բոլորը կանգնեցին ինչի կայնեցիկ դժգոեցին եւ վախեցան զանազան կողմերից բայց ոչ ոչ չեր իմանում ինչու։ Միայն երեխաների ճիճն ու կանանց լացը ավելի բարձր دەсվեց աղմոկի միջից։ Խաղակի կողմը դեպի արևմուտք, որ թաղված էր մթան մեջ, լցվում էին թնդանոթի խուլ դղրդիուններ։ Տագնապը սաստկացավคารավանի մեջ։ Հաճութորներ սկսեցին հետ կլտալ։ Սրբուն մամին մորթեն պիտի։ Հաճիմարը, որ ոչ այդ խստահայաց ու անհաշ նայմեր 4 կողմը, Լսելով երեխաների լացը հանկարծ լծվեց եւ հետ կլտաց։ Չեն մորթե Միկլա եւ սկսեց աչքերը սրփել։ Երեխաները տեսնելով նրա լացը զայները բարձացրին։ Թնդանոթի զայներից Հաճի <a>ղայի յերևակայությունը վառվեց։ Նավելի པարծ սկսեց շոշափել մահը։ Եւ հրդեհի մեջ pašարվածի պես նազգաց, որ տարերային միույշ նրան միայն մի, մի բան է թելադրում՝ փախչել։ Շուտով դուրս գալ մահի ճիրաններից մնացածը կին, երեխա, ընկեր, բարեկամ նսեմացավ նրա աչքում։ Եվ ակամա նազգում էր, թե որքան դառն է այդ ակաման, բայց եւ զգում էր, որ այդ այդպես է։ Նա կարծես ծնորքի մեջ լիներ, նայում էր չորս կողմը եւ ամեն առարկա մի վարքյան տեսնելով՝ մյուս վարքյանին մոռանում էր։ Կարծես երազում, նրա մոտով ճամփի եզրով իրենց հարևան կոշկակար Պողոսը ուժեղ հերիտասարտ Եապնջու վրա երկու երեխա նստեցրել քարշեր տալիս ձյան վրայով նրա հետևից հեվալով եւ լնգլնգալով գնում էր նրա ծերուկ հայրը ահա հոգնեցնա եկավ կանգնեց եւ ճամփից դուրս գալով գնաց խրվեստյան մեջ ու մնաց ալ չեմ կռնա գնացեք նայում է նրան հաճի աղան եւ իսկույն մորանում է ահաคารավանը նորից շարժվում է լեռնային սարնամանիքը իր սարծի մատներով բռնում է հաճու մորուքը Եվ նա դեմ կծածկում է վերմակի տակ քչում է լեռնային քամին եւ ձյամ փոշին առաջ օծերի պես սողալով եւ ապա բարձանալով իբրև վիշապներ թռչում են ոթի մեջ նվում նայում Աստված դուն հասնես մրմնջում է հաճի աղայի փոխր հարսը մեծ հարսը երեսը խաչակնքում եւ սկսում հավատով խոստովանիմը բարձր եւ զգացված իսկ շալի մեջ հաճի մարը կծկված մտածում եմ անթամալույծի վրա եւ ծաներ հառաճում